Հայկական ժամանակը գրում է. Ոստիկանության համակարգում կադրային փոփոխությունները շարունակվում են։ Թերթի տեղեկություններով ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը 3 կադրային փոփոխություններ է կատարել նաև ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում։ Մասնավորապես բաժնի պետ Կարեն Մարկարյանը նշանակվել է կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության պետի տեղակալ։ Երեկն նաև ստացել է գնդապետի կոչում։ Կադրային փոփոխությունների մասին տեղեկությունները հաստատել են նաև ոստիկանության հասարակայնության հետ կապերի ու լրատվության վարչությունից։ Հիշեցնենք, որ վերջին օրերին Վլադիմիր Գասպարյանը մի շարք կադրային փոփոխություններ է կատարել համակարգում, մասնավորապես մի շարք բարձրաստիճան ոստիկաններ հեռացվել են զբաղեցրած պաշտոնից, գրում է Թերթը։ Ժամանակի փոխանցումը Հայաստանի ավիաոլորտ մուտք գործած Արմենիա ավիաընկերության բաժնե տոմսերի գլխավոր փաթեթը 51% պատկանում է գյումրեցի Աշոտ Թորոսյանին, ով ինչպես պարզել է Թերթը, գյումրեցի ատամնաբույժ է։ Նա Թերթի հետ զրույցում հավաստիացրել է, որ որևէ պաշտոնյա կամ օլիգարխ իր հետևում կանգնած չէ։ Չէ, ոչ մեկը չկա։ Արմենիայի տնօրեն Ռոբերտն ու վրացի գործընկերը իմ մոտիկ բարեկամներն են։ Թերթի հարցին փաստորեն գյումրեցի ատամնաբույժը կարող է ավիաընկերություն բացել, Թորոսյանը պատասխանել է. Դե ինչ որտեղ հա, ինչ անեմ։ Գրում է Ժամանակը։ Հրապարակ Թերթը գրում է. Մարտի 14-ից մեկնարկող ազգային ժողովի քարորյան աննախադեպ թեժը լինելու։ Արդեն խորհրդարանում ընդդիմության քննադատությունների թիրախում գտնվող նոր ընտրական օրենսգրքի նախագիծը, որն ամենայն հավանականությամբ խորհրդարանում կներկայացնի դրակնքահայր կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար նախագծի սողանցքների իդեոլոգ Դավիթ Հարությունյանը։ Երեք իշխանական շրջանակներում չէին բացառում, որ հարցի քննությունը կշարունակվի նաև արտահերթ նիստում, քանի որ ժամկետի մեջ տեղավորվելու խնդիր կա։ Մանրամասները կարդացեք հրապարակի այսօրվա համարում։